Լինում է չի լինում մի միջին վիճակագրական հայ է լինում։ Այս մարդը աշխարի բոլոր նորմալ մարդկանց նման հպարտանում է իր արմատներով, հայրենիքով, մշակույթով։ Հպարտանալիքների ցուցակում, սակայն, ավելացավ ևս մեկը՝ քաղաքացի լինելը։ Հպարտության առանձին օբյեկտ էին պետության սիմվոլները, և դա շատ բնական էր, քանի որ քաղաքացի չի կարող լինել առանց պետության։ Եվ եկավ մի ժամանակ, երբ քաղաքացի տերմինը սկսել էր չափազանց հաճախ գործածվել, այդուհանդերձ ոչ բոլորն էին հասկանում այդ բառի իմաստը։ Շատ ավելի հասկանալի էր հպարտությունը էթնիկ պատկանելիության հանդեպ։ Սրա ավանդույթն այնքան խորն էր, որ նույնիսկ բառեր ընտրելու խնդիր չէր առաջանում։ Օրինակ, հայերը պետք է լինեն միասնական ու ուսուսի տված։ Ամբողջ խնդիրն այն էր, որ քաղաքացու ավանդույթ չկար։ Մի կողմից այդ բառն ընկալվում էր որպես քաղաքում բնակվող, ինչին շատ դեմ էին գյուղաբնակները։ Մյուս կողմից հանրապետությունը խոր ավանդույթներ չուներ։ Կային նաև ազատ քաղաքացու այլ ընկալումներ, որոնք հիմնականում գալիս էին այլ մշակույթներից։ Կար նաև մի ավանդույթ, որ մեր միջին վիճակագրական հերոսի հայրենիքում համեմատաբար ուշ էր ձևավորվել, ըստ որի քաղաքացի տերմինը ասոցացվում էր պայքարի հետ։ Ավանդաբար ենթադրվում էր, որ իրավունքների համար պայքարողներն են, որ պետք է կոչվեն քաղաքացի, իսկ այդ պայքարողներից ձևավորված հասարակությունն էլ պետք է կոչվի քաղաքացիական հասարակություն։ Դիրքը, որ ես պարգել եմ այստեղ մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակի առջև, ցույց է տալիս այն դիսպոզիցիան, որ մարդու իրավունքը, նաև մարդու իրավունքների պաշտպանը, չեմ ասում դեռ իշխանությունները, ունեն քաղաքացու նկատմամբ։ Ըստ սահմանման, քաղաքացի պետք էր համարել բոլոր նրանց, ովքեր ունեին քաղաքացիություն, բայց մեր միջին վիճակագրական հերոսի հասարակությունը չէր համակերպվում նման ընդհանրացման հետ։ Տարբեր խմբեր իրենց ավելի շատ քաղաքացի էին համարում, քան մյուսներին։ Մի մասը կարծում էր, որ ով ավելի շատ հարկ է վճարում, նա է ավելի լավ քաղաքացին։ Մյուսները լավ քաղաքացի էին համարում նրանց, ովքեր միշտ իշխանության կողմից էին, իշխանությունը նույնացնելով պետության հետ։ Ամեն դեպքում ակնհայտ էր, որ քաղաքացի աստվածը շատ մշուշոտ և խորհրդավոր էր ընկալվում մեր հերոսի հասարակության կողմից։ Տարընթերցումների պատճառներից էր նաև այն, որ քաղաքացի ասելով չգիտես ինչու ենթադրվում էր երջանկություն, այնինչ մարդկային հոգեբանությունը ենթադրում էր ճիշտ հակառակը։ Հիմնականում երջանկությունը հակառակ է ընտրության հնարավորությանը, հետևաբար շատ ավելի հաճախ են երջանիկ լինում հպատակները, որոնք իրենց կյանքի որոշումների համար պատասխանատու են համարում ուրիշներին։ Մեր հերոսի հասարակությունում աբսուրդային էր այն, որ մի կողմից փորձում էին հպարտանալ քաղաքացի լինելով, մյուս կողմից փորձում էին շարունակել հին պատկերացումներով ապրելը։ Օրինակ, մեր միջին վիճակագրական հերոսը շարունակում էր հավատալ, որ ոչ թե կան քաղաքական գործիչներ, որոնք փորձում են հասնել իշխանության, այլ կան նաև փրկիչներ, որոնք պետք է փրկեն իրեն, հայրենիքը և մնացած ժողովրդին։ Տարօրինակ էր իհարկե, բայց ոչ ոք չէր խոսում նաև գրագիտության մասին, թեև ենթադրելի էր, որ քաղաքացին չի կարող գոնե իրավական գիտելիքների առումով անգրագետ լինել։ Պետք է բանջարել, քիչ ժամանակ անցկացնել Facebook-ներում, պետք է քիչ նայել ազգային ժողովի նիստերը, այդպես բաները ինչքան քիչ լինի, այնքան շուտ քաղաքացու ինստիտուտը կկայանա։ Բայց մեր միջին վիճակագրական հերոսը ամենևին չէր կարկանդվում նրանով, որ ինքը լավ չի հասկանում քաղաքացի բառի իմաստը, և իրեն շատ երջանիկ էր զգում, որ ինքն էլ այդ մոգական բառի իմաստն է։ Գևոր Կեմինտերյան, Սուրանկյուն։